Այո, ճիշտ եք ասում, այս պահին մենք ունենք շատ բարենպաստ իրավիճակ համաճարակային առումով, բայց մենք հասկանում ենք, որ այս բարենպաստ հենց իրավիճակում էլ մենք պիտի օգտագործենք պատվաստումային պատվաստումների միջոցով հետագա հիվանդացության կանխարգելման պատուհանը և QR կոդերի թե ռեստորաններում, թե ժամանցի վայրերում պահանջի, թե աշխատանքի վայրում պահանջի կանոնակարգը դեռ պահպանում է մնալուժի մեջ, առաջիկայում դեռ մնալու է։